Բարոյական տիկնագև պարոնակ վեց տարի առաջ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի հետևանքով Հայաստանի 10 քաղաքացիներ զոհվեցին։ Խաղ ցուցարարներ Գոր Քլոյանը, Տիգրան Խաչատրյանը, Դավիթ Պետրոսյանը, Զաքար Հովանիսյանը, Գրիգոր Գևորքյանը, Արմեն Ֆարմանյանը, Հովանես Հովանիսյանը գնդակահարվեցին Երևան մայրաքաղաքի կենտրոնում։ Սամվել Հարությունյանը զոհվեց գանգուղեղային վնասվածքից, ներքին զորքերի սպա Համլետ Թադևոսյանը նռնակի պայթյունից։ Իսկ ժամկետային զինծառայող Տիգրան Աբգարյանը Լեոյի փողոցում գնդակահարվեց դիմահար, այսինքն մի քանի մետրից հնչած կրակոցից։ Ովքեր են մարտի 1-յան սպանությունների կատարողներն ու կազմակերպիչները? Սա մի հարց է, որի պատասխանը նախաքննությունը մինչև օրս չի տվել, բայց կան հարակից փաստեր, որ թույլ են տալիս կռահումներ անել այս մասին։ Իշխանությունները Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի գլխավորությամբ չբարեհաճեցին անգամ սկի օր հայտարարել 2008 թվականի մարտյան օրերին։ Իսկ նրանց կողմից ուղղորդվող նախաքննությունը եզրակացրել է, որ զոհված 8 ցուցարարները հանցագործություն էին կատարում մահացու վնասվածքներ ստանալու պահին։ Սա մի փաստ է, որ առնվազն քաղաքական մակարդակում հիմք է տալիս հայտարարելու, որ հենց Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան զույգն է կրում մարտի 1-յան սպանդի առաջնային պատասխանատվությունը։ Սպանությունները տեղի են ունեցել հենց նրանց հրամաններով։ Հակառակ դեպքում ինչպես կարելի է Հայաստանի 10 քաղաքացիների զոհվելը հանրային քաղաքական նման հնչեղություն ունեցող համատեքստում սկի օր հայտարարելու առիթ չհամարել։ Ինչպես կարելի է հետ մահու անվանարկել զոհերին։ Սա կարող է անել նա, ով ցավ չի զգում կատարվածի համար, իսկ ցավ չզգալ կարող է միայն մարդասպանը։ Այս դահլիճում էլ պետք է արձանագրեմ, նստում են մարդիկ, ովքեր ուղղակի կապ ունեն մարտի 1-յան սպանությունների կազմակերպման և իրագործման հետ։ Այս է պատճառը, որ երեկ չցանկացա մասնակցել լրության րոպեին։ Իմ ընկալմամբ դա անարգանք կլիներ մարտի 1-ի զոհերի հիշատակին, և սա իմ անձնական, զուտ անձնական ընկալումն է, որ ուրիշներին պարտադրելու նպատակ և մտադրություն չունեմ։ Տիկնայք և պարոնայք, 2008 թվականի մարտի 1-ը ժողովրդական ընդվզման լուսավոր մի օր էր, որ իշխանությունը ճնշեց տանկերի թրթուրների տակ։ Ժողովուրդը քաղաքացին ընդվզեց Հայաստանում հաստատված ամենաթողության, լկտիության, թալանի դեմ։ Նախագահական և խորհրդարանական ընտրությունների շարունակական կեղծումները, ազգային հարստության բաժանումը իշխող ընտանիքների միջև, հարձակումները լրագրողների, քաղաքական գործիչների և ակտիվիստների վրա լցրել էին ժողովրդի համբերության բաժակը։ Բայց այն, ինչ տեղի էր ունենում 2008 թվականի մարտի 1-ից առաջ, քաղաքացու ընդվզման պատճառ դառնալով, տեղի է ունեցել նաև 2008 թվականի մարտի 1-ից հետո և շարունակվում է մինչև օրս, ինչը նշանակում է քաղաքացիական պորտքումի նոր էներգիա է կուտակվում Հայաստանում։ 2008 թվականի մարտի 1-ից առաջ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը կեղծում էին բոլոր մակարդակի ընտրությունները, 2008 թվականի մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանը հավատարիմ է այս ավանդույթին։ 2008 թվականի մարտի 1-ից առաջ Ռոբերտ Քոչարյանի թիկնազորը Արագած սրճարանում ծեծելով սպանեց ջավախքահայ Պողոս Պողոսյանին։ Քոչարյանը ոչ միայն ափսոսանք չհայտնեց տեղի ունեցածի կապակցությամբ, այլև հրապարակային ասաց, եթե ողջ մնացած լիներ, ես նրա հետ դեռ կխոսեի։ Պողոսյանին ծեծի ենթարկած հանցախմբից միայն մի հոգու նկատմամբ ձևական դատ հարուցվեց և կուկու անունով թիկնապահը ստացավ պայմանական դատավճիռ։ 2008 թվականի մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանի մերձավոր պատգամավորն իր թիկնազորով Երևանի Ադնակլասնիկի սրճարանում ծեծելով սպանեց Հայաստանի քաղաքացի Անդրանիկ Բաբայանին։ Պատգամավորը քրեական պատասխանատվության չենթարկվեց և մինչև օրս գտնվում է ազատության մեջ։ Ձևական դատով դատապարտվեցին նրա երկու թիկնապահները։ Սերժ Սարգսյանի եղբոր որդին էլ անարգել կրակում է Երևանի փողոցներում և որևէ մեկը իզորու չէ, որևէ բան ձեռնարկել։
2008 թվականի մարտի 1-ից առաջ Ռոբերտ Քոչարյանը կարմիր բերետավոր բերկուտների միջոցով Երևանի կենտրոնի բնակիչներին դուրս էր շպրտում իրենց տներից, որ ինքը իր կլանն ու ընտանիքը միլիարդավոր դոլարների կապիտալ կուտակելու հնարավորություն ունենան։ 2008 թվականի մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը այսպես կոչված արագաչափերի միջոցով Հայաստանի քաղաքացիների գրպանից տարեկան գրփում է շուրջ 9 միլիարդ դրամ ի բարօրություն սեփական զավակների, որ նրանք կարողանան Հյուսիսային Պողոտայում տլարանոց ծաղկեփնջեր նվիրեն իրենց սիրեցյալներին։ 2008 թվականի մարտի 1-ից առաջ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական ընդդիմախոսներին կլիզմա էր առաջարկում, նրանց անվանում էր «Մոսկա» և «Իքիպիր»։ 2008 թվականի մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանի նախարարը ազգային ժողովի 1/3 հասցեին ասում է «Ղալաթ» են անում, իսկ Սերժ Սարգսյանն ասում է, չնայած հանրության 80% դեմ է պարտադիր կուտակային կենսաթոշակայինին, մենք ներդնելու ենք այդ համակարգը։ Այսինքն հանրության 80%-ը «Մոսկա» է, որի կարծիքը կարելի է շատեղ չդնել։ 2008 թվականի մարտի 1-ից առաջ Ռոբերտ Քոչարյանի սափրագլուխ բանդաները օրը ցերեկով բացահայտ ահապեկում նվաստացնում բռնությունների են ենթարկում լրագրողներին, ինչպես եղավ 2004 թվականի ապրիլի 9-ին Նաերի կինոթատրոնի մերձակայքում։ 2008 թվականի մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանի ուսանողական բանդաները տեղսախցիկների առաջ ցինիկաբար հայհոյում, ծաղրում և նվաստացնում են լրագրողներին, ասել է, թե ողջ հանրությանը, ինչպես եղավ 2013 թվականի դեկտեմբերի 26-ին Երևանի տնտեսագիտական համասահանում։ 2008 թվականի մարտի 1-ից առաջ Քոչարյան Սարգսյան զույգին թվում էր, թե հանրությունը վերջ կորցրել է դիմադրողականությունը և Հայաստանն այլևս իրենց զավակների ու մերձավոր օլիգարխների սեփականությունն է և սրա դեմ այլևս չի առարկելու ոչ ոք։ 2008 թվականի մարտի 1-ից հետո նույն մտայնությունը շարունակում է տիրել գործող իշխանության գիտակցության մեջ և սրա մասին վկայող փաստեր տասնյակներով կարելի է բերել։ Ոմանց ակնհայտորեն շարունակում է թվալ, թե Հայաստանում չեն գտնվի մարդիկ, ովքեր կբարձրացնեն լկտիության, ամենաթողության, ցինիզմի նետած ձեռնոցը։ Պարոնայք իշխանավորներ, դուք սխալվում եք ձեր հաշվարկներում։ Հայաստանի հանրությունը գուցե համբերատար, բայց անինքնասեր չէ, և հավատացեք, չարժե անվերջ զբաղվել հանրության համբերությունը չափելով։ Մարտի 1-ի կրկնությունը թույլ չտալու համար անհրաժեշտ է հետևություններ անել, ճշգրիտ հետևություններ։ Եվ ուրեմն մարտի 1-ի սպանությունները պետք է բացահայտվեն, սպանությունների կազմակերպիչները, կատարողները պետք է ենթարկվեն օրենսդրությամբ սահմանված պատասխանատվության։ Սա մի հարց է, որ չի կարող տրվել որևէ քննարկման, որևէ սակարկության, և 2008 թվականի մարտի 1-2-ի դեպքերն ուսումնասիրող այժմ ժամանակավոր հանձնաժողովի ստեղծումը հնարավորություն է, որ մենք հանգիստ աշխատանքային պայմաններում վերադառնանք այս օրակարգին։ Սա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է սակայն 2008 թվականի մարտի 1-ից դասեր քաղելու համար։ Այդպիսի բազմաթիվ պայմաններ կան։ Ժամանակի սղության պատճառով ուզում եմ բարձրաձայնել ընդամենը մի քանի իմ կարծիքով հատկանշական օրինակներ։ Օրինակ, Երևանի տնտեսագիտական համասարանի և գյուղատնտեսական համասարանի ուսանողական բանդաների ներկայացուցիչները պետք է պատժվեն։ Տնտեսագիտական համասարանի ռեկտոր Աթոյանը պետք է պաշտոնան կարվի։ Օրինակ, ազգային ժողովի 1/3 հասցեին լկտի արտահայտություն թույլ տված նախարար Հրայր Թովմասյանը պետք է ներողություն խնդրի։ Օրինակ, քաղաքացիական ակտիվիստների դեմ տեղի ունեցած հարցակումների կազմակերպիչներն ու կատարողները պետք է բացահայտվեն և ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Օրինակ, Հայաստանի քաղաքացիներից տարեկան 9 միլիարդ դրամ կեղեքող արագաչափ տեսախցիկները պետք է հանվեն գործածությունից։ Օրինակ, որոշումները, որոնց դեմ է հանրության 80%-ը, չպետք է կյանքի կոչվեն։ Կկատարի այս և մյուս քայլերն իշխանությունը, կարելի կլինի համարել, որ սկսում է դասեր քաղել 2008 թվականի մարտի 1-ից։ Եթե ոչ, ուրեմն այդ հարցերը կլուծվեն մարտի 1-ի հրապարակում։ Եվ հաջորդ անգամ հրապարակում կանգնած քաղաքացին կունենա արդյունքներ և ոչ թե հետևանքներ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Էդմոն Մարուկյան։